Բարև, բարև հայրջան, բարի գալուս Gaming Time Alley-ի շարունակում ենք խաղալ Kill It With Fire խաղը։ Սա արդեն 6-րդ մասն է, նախորդ սեաները, ովքեր չեն դիտել խորդ կտամ, անպայման նայեք ժողովուրդ։ Այս խաղում մենք սատկաստում ենք սարդեր, սարդ սատկաստնելու սիմուլյատորը, ովքեր որ չգիտեն, ասեմ նրանց համար։ Մենք հասել ենք, անցած սերիայում հասանք այս ամբարին, օրենի 4-ը։ Լավ, ժողովուրդ, ուրեմն Առաջին զադանյան, որ մենք ունենք այսօր ցարը ու բիստվը, ու բեյցե պաուչի կարալով, կարոչե, բան պետք է անենք։ 3 հատ թազա բանկա, նոր տեսակի սարդ կարոլներն են, երևի մեծ կլինեն, տրակեց, ոխ։ Դրանք մեծ կլինեն, ինձ թվում է, որտեվ կարոլներն են։ Ուլուշից անելու բան, կաբուրը, ուր եք դուք։ Ստեղ Դրանք արքաներն են սարդերի, շատ մեծ կլինեն ինձ թվում է։ Այլ չունենք, հա, լավ եկեք բան դնենք սրանից։ Ուրա, բաստե ցույց է տալիս որ կա։ Փոխ։ Լավ, հլա եկեք ստեմ։ Որա դրանց ո՞նց ենք մենք վարի տալու այդ որ տենց մեծ են։ Նոր զենք չկա, այ, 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 հես, հես ժողովուրդ, հես, սատկի դեարը համբալ։ Արա այդ մեծերին մենք սրանով չենք կարա խփենք, եկեք այս սրանից վերցնենք։ Ես ինչ հա որ, մի հատ է զադանյա, վիժոնն է զիմլի, հլ տնանք ինչ զադանյա է, սարժգից է ծյուկի սենոմ, այս բաները պետք է վարենք։ Այս խոտա էլի տես չորացած, պետք է վառենք սրանք։ Դու չկպար արա, պետք է կպներ արա, սրանից չունենք այդքան։ Հելեքեք ոնց ենք մտնում ինվենտար, սրանից չունենք, ունենք, հելեքեք սրանով վառենք ժողովուրդ, հետ էլ, ես էլ, 3 հատ չէ ոնց որ, չէ արա, 15 հատը, լավ, հլը մի հատ էլ ենք վերստում ես, Ես ինչ ենք գտել էլեմենտ, շատ լավա, շատ, շատ լավա ժողովուրդ, սա դեր չի բացվում, մի հատ էլ էլեմենտ, սրա մեջ ինչա, սարդ չկա, ինչ ձեն արա, սարդ կա, ուրա, մոտակայքում, ստեղ բան չկա, կարանք փակենք, ես էլա փակ, որոշ թե շատ մեծ սարդեր են լնելու, այդ բաները մեծ են, ինձ թվում է, Ոխ! Վառեցինք։ Ուրա, փախա, փախա, վարվի ես քո։ Հես մի հատ է, մի հատ է ժողովուրդ ցանել ենք վառում։ Մի հատ է զադանյա։ Էն ինչ է, դարա։ Ես ինչ էր եղա։ Արա, այդ են սարդից էր երևի, որ սատկաստում ես բան ալնում։ Ատվիտա ծեպլիցա, լավ, ծեպլիցան բացվեց, հլը մի վարկյան, ստեղ էլ էլիկա, էլիկա ժողովուրդ, ներքևնա, լավ էդ հեջ, ծեպլիցա է բացվել ուրեմն, ես երևի թողենք, որ կարանանք վարենք, ուրիշ բանով եկեք վարիտանք, եկեք ասենք, ինչ վերցնենք, սրանից, ծեպլիցան էսը, հա, ինքը թող բացվի, միջև այդ ծաղրուսկեն լցվի, մենք մի հատ տենանք այստեղ ինչ էր կա, այստեղ սրանք նախ վառենք, ես ինչ արա, բազդուշի շարիկ, ու ինչ անում ես շարիկը, սրանց վառենք մի հատ, նախ ես սարդին վառենք, հետո այս սրանք վառենք, զադանյայա էլի անենք, ես մեկը վառվելով փախնում է, Ես վերցնում ենք, մի հատ էլ զա, որ այս այն տրակելու է, վարվի, վարվեք, այդ տենց վարվեք, տենաս այդ շատ մեծ են լնելու այդ սարդերը, արա այս պրծավ ես կեզ ինչով բավարիտամ, հա, արի բան անենք, սրանից կցենք ուրա,
Այս սրանից։ Ի։ Ոչ մի բան չեղավ, արա։ Ուրա։ Ա, վարվավ, արա կարանք դրան կրակենք, սաղ վարվեն տենց։ Իզոր են չոգտագործենք էպքան, արի, արի ստե։ Ոգույս։ Այս սրանք են էլի, որսիս պուջուր բաներ ահելնում, փոքր մոքր սարդեր։ Լավ ու լետ հեջ, ես ինչ ավարվում։ Մի ատել դրանից, մի ատել դրանից ես կու։ Լավ սր, արա, բան էլի մենք, մեզ սրանք հիմա այդքան չեն էտա կրկրում։ Եկեք ու զադանյաները անենք, սրանք բաց ենք էլի, կարողը մեջ ինչ-որ բան տա։ Աբրիս, սա չի բացվում դեռ։ Լավ, սրանից գցենք, պետքա որ վառի էլի, հա, վառեց։ Ու Զադանյան, ա, էլի ունենք Զադանյաններ, նոր Զադանյաններ ունենք, ժողովուրդ։ Ոնց, Պաուչիխ կարալև, երկու հատ սպանել ենք, դրանք հետ կարմիրներն են խի։ Ինչ թվում էր մեծ բաներ են ելնելու, ես ինչ ա, ա, երեք հատ Զադանյան պետք անենք, որ ես բացվի ժողովուրդ, երևի սնայպեր ա մեջը, կամ ինչ-որ տենց մի բան։ Երկու հատ այդ խոտի դեզից մնաց, որ վառենք, երևի սրա մեջ ա այդ, ու Ստարայա Դոբրայա Կլասիկա, ուրանի ծենապահուկը Նակովալնյու, Նակովալնյան ինչ ա, արա, հա, երևի, չէ, բայց ես ինչ Նակովալնյա, ես նախ չի վերցնում, Նակովալնյան ինչ ա, լավ, չգիտենք էտ ինչ ա, Արա ես թրնող ա երևի, մոր մլնի ոնց որ, արիստ է, ուվ, Զադանյան արեցինք չէ, լավ հլը, արա սրանիս չունենք, չենք ուզում, ես բացվեց, չէ, ես բացվեց, չէ, ինչ-որ բան բացվել է, ահա ես ենք բացը չենք պտե հլը որ, Որոստ է սարդ չել նի վերևը, Զադանյա, պատրոն, ես չգիտեմ ինչ ա, այս տեղ ելնելու են, հողի մեջ, վայ ես ձեր, արիստ է, մյուսը, ող, Հիմա ես ձեզ տես ինչ եմ անում, սաղին վարմ ենք, աղբերես, այսենց, բացվեց ես, հա, բացվեց ճան, բացվեց ժողովուրդ, հա, տենանք ինչ ա մեջը, ես ինչ հորա, տրակտր, սարդ չելնի վերևը, ող, որ ես սարև, որ ես ինչ, Մեծա, թրնում ա վրես, ուր ընգավ, որ այս ինչ էր արա, խիժինան բացվեց, էսի ա, չէ, որ այդ ինչ մեծ էր ուր թրավ համբ, արա ստե ա մեկը, այդ ուր թրավ, որ այդ ինչ մեծ էր, սրա մեջ էր, այս կլուշները բանը պետք են, Չէ, ես ինչ է, դզեց, Սվետաշումովա է գրանատա, որաստեկա ինչ-որ մեկը, բայց ես Սվետաշումովա են ինչ է անում, եսին պտի հանենք ինձ թվումա, որտը, վախ, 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 հախի, Սրանք չենք կարա վերջտենք ոգտագործենք, չէ, հես, ասրանք բերեք հանենք հլը, չի լում հանել, նստեր կշել չէ, բայց ես ինչա, ադ գուլի, նովի, ոմեգա վայլ, լավ, այդ հասկացանք, ստեից հիմա ոնց հելնենք, նախ սա վարել ա պետք, հա, միատ է զատնայա, շետրի ուրաժայ, սաբերից է ովը շի, ու ինչ պտի անենք, որ սաբերաց անենք,
Ara ha հասկացա այն ուղիշները, լավ, հլա սպաս։ Այսա պետք, մի հատ էլ վառենք։ Երևի սրանք հա Սաբերիցի ուղիշի։ Ara sardır insan. Şu eszadanya ne aradın? Urenk kenum hıma. İnş zadanya unenk mi var ki an şu ort inş zadanya unenk. Главный садовник разбейте горшки, горшки, горшки. Какие горшки, ехпер? Какие горшки, ара? İnş karşok nerkaste. Vizyonnaya zemlya, sajgite tiyuki senom, staray dobray klasika na pauka tok na kovalnu. Et chigidem, bats lav hala mi varkyan. Ara hayes karşok nere lav. Abris, element kar. Sarank petka jartenk jogovt. Sho? Չէ, 5 հատ էլ։ Այստեղ կան ոնց որ։ Վայ, այն թռնողը ստեա։ Որը վրեսա գալիս համբալը։ Վարվի ես քու։ Վախ ստեր։ Թռա վրես։ Ուրա։ Ուր փախա, վարա։ Ստե չի կորավ։ Արել գարշոկ չկա որ ջարդենք, հա հես։ Շո։ Մի հատ մնաց գարշոկ ու ուրա մի հատ գարշոկ որ ջարդենք։ Սենց էլ է ջարդվում, ահա լավ էլ արեցինք ժողովուրդ։ Կեյս, ատկրիտա կեյս, լավ։ Ես ենք վերց, չէ մի վարկյան ինչու մնաց մեզ, մի հատ ծուկը ու այն մեկը չեմ հասկանում ինչ է ասում, գնացինք, բայց է թռնողը ուր արա։ Եսի կրակողնա, սարդոստիկա կրակում, չէ լավ եք պահուկ էլ է լրիվ։ Չի սատկում արա ամբալը, լավ սատկեց, այն թռնողը ստե է անգև ոնց որ, ուրա բայց, ես դրան պտի վարի տամ։ Ուր ես թռը դու արա։ Ուրա իսականը չեմ ջոգում։ Եկեք տեսախ վառենք էլի։ Այստեղ է տակը։ Երևի։ Հես։ Գնաս այդ թռնողները որ վրես էր թռնում անընդհատ։ Ես ինչ օրը գցեցինք ստե, արա ես բացվեց, արա ինձ թվում ասեմ մի հատ մեծ բան ալնելու։ Ես չի բացվի, չէ, 35 հատ պետք է խփենք, քանի՞ս ենք խփել, 24-ը։ Եկեք խփենք, թո բացվի, էլի։ Խի՞ չէ որ։ Մի հատ ստեղ կա նախ սրան խփենք։ Այս քարի տակ է երևի։ Հես։ Էլ չկա ստե։ Ստե էլ կա։ Այստեղ մի տեղ կա։ Հես ստե։ Հես։ Բարի տանք, ամբարը բացվեց։ Մեզ պետք է մեկ էլ այն բանը բացվի։ Տուալետը ինչա, զուգարանը։ Ոխ! Ես են կրակողներից ա, չէ լավ եք պահուկ։ Որոստի շատ կան, հորես սարև։ Կաղրաս մեզ էլ էտա պետք էլի, շատ կստենք սաղին։ Այս ենց ենք անում, որ հելնեն։ Ու վարում։ Պրծա վարա։ Հելանք։ Ու մնացին ստելի, վարվում են։ Վարվում են համբալները։ Էլ չկան։ Էլի կան։ Արի վաբշե լես վերցենք սրանով, սրանով դժվար են փփելը։ Վայ ես քու։ Աբրիս։ Շո։ Շո, ստեղ շո ժողովուրդ, երկու հատ խփում ենք։ Այստեղ կա մեկը։ Այս հրատակա ոնց որ։
Ապրիս գմփողներից էր։ Մի հատ է խփում ենք, բանը բացվում այն։ Էն ինչա։ Զուգարանը, ստեղ էլի կան։ Ուր արա, ստեղ։ Սպիտակներից է։ Ուր ես փախտում, ազիս։ Սյո ժողովուրդ, սկլադնոյ տուալետը բացվավ։ Հիմա տենանք մեջ ինչ ստվում է զենք կլնի։ Մի հատ նավսակի սենց մի հատ վառող չունենք, արա չէ պրծել ես սրանից, լավ։ Տանկ թո բացվի, ու ես էլ տանկ թո բացվի։ Հույս ունեմ մեծ սարդ չի լինի, շատ մեծ։ Արա լավ ես ինչ էր, լիպկի լիմոն, նովայա պրիպրավը։ Ես ինչ հարաստ է, մեջը մեծ սարդ չէ լինի, խայտարակը լինենք, հլը զենք վեկալ։ Վապշե հլը արի, ու սրանից, արա ես ինչ անում ես բանը, վազդուշնի շարիկը, փորձենք հլը։ Չէ լա, օխ խորո, ես ինչ կան են, արա, ես ինչ վտանգավոր սարդեր են։ Երկու հատին տեսել եմ, մեկը կարմի ոնց որ, մեկը տարակող թե ինչ, մեկն էլ թռնող։ Հլ այս մեկին նայ որ վարի չի գնում, արի։ Բայ ես քո Աբրիս, մեկն էլ հենա։ Որը ես ինչ կան ենց տե, ու ասենց մեծերի ծարա։ Բանը, քեզ ոնց վարեն, կարի ես գցենք ստեթո վարվի, կպնի։ Չեղավ։ Չի կպտում, արա կրակա վերջը վերջով։ Չի վարվում դրանից։ Չէ։ Լավ եկեք սրանով։ Հա, բայց մեզ պետք չի էտի վարել էլ։ Սարդերը ուր են։ Հեստեղը։ Սյո էլի անի, մեզ ինչ ստել։ Սարդ չէ լինի։ Ես ինչա, զերկալնի պրիցել։ Ի։ Հլը ստե, արա հա։ Որ ես ինչ են անում, արա։ Սյո էլի երևի, բան չունեք ստե վերցնելու։ Որ ես ինչքան դզից, ոնց, այս ավտոմատի բանը չենք կարա վերցնենք։ Ավտոմատ չունենք, կարա, բա ինչ անենք, որ ավտոմատ ունենանք, չի վերցնում։ Ավտոմատ ինչ որ տեղից պտի վերցնենք։ Սյո երևի ժողովուրդ ստեղ, էլ բան չկա անելու։ Պոտատոս, զադանյաները մի հատ ամնացե, հետի չեմ հասկանում, նակովալնին ինչնա, ուրանից ենա պավուկա, նակովալնում։ Կրող է եսա, ուրա պավուկը։ Չէ, հետ չէր, ամեն չսատկեց։ Լավ, դեկը կել ենք ժողովուրդ։ Դզեց, էլեմենտ։ Ուրիշ բան չկա, հա, օրը դզեց։ Ես ուր դուց հերա։ Կամ այդ դդումների, արիստե ասեմ, արա, շորի տակա մտե, քաշում տանում է շորը։ Սաղս լավ ու սենց խպել սատքիսնել լավ։ Սյո ժողովուրդ երևի հել ենք, էլ բան չկանելու, մի հատ զադանյա է, էլ չգիտեմ ինչ ասում, չեմ ասկանում։ Լավ էլ հել ենք տենակ մյուսը ինչա, չի բացվե։ Ոնց, արա 50-ատ օբշի պետքա բան խփենք, որ բացվի, լավ, եկեք ինչով խփենք։ Սրանով վառենք վաբշե։ Ուրեմն, բայց սարդեր կան, մեկը ստեղա, խի դրանով որ, իզուր բան ենք անում։ Ուրա, մեկը ստեղա։ Վախ, վախ, են ուր դեր, արա։ Հելան, հելան համբալները։ Մեկը վարվավ, մեկը վարվավ։ Արր, ստացեք, արա։ Եկեք ստե ասեմ, սաղիս լավը սրանց փոքր են, այսինց խփել սատկեսնել լա, մյուսը ուրա։ Պետք է 50 լրացնենք, որ ես վիխը դբացվի, արի։ Կա էլ, ստեղ,
Որից են, սպիտակներից է երևի, ոնց որ փախտում է։ Քեզ։ Քեզ, ես քո։ Ուր այլ չկա։ Քեզ, ստե միտեղ պետք է լինի։ Ստե որդ է, արա։ Վերևը։ Ստեա ցույց տալի։ Մոտակայքում դուրս գնանք։ Ուրա բայց ցույց տալի։ Ստեա ցույց տալի, ստել չկա։ Pumpkins։ Արա մեզ էլի է սարդեր պետք, որ կանանք հելնենք։ Ուր եք սարդեր։ Չկա շո, պրծակ։ Կան, արա ստեն։ Ուր դեմ բայց ստե։ Հես, հես, կարան կսրանով այս ենց անեմ։ Վրեսա, գալի արա, եզը։ Մի անգամից ես փոքրեին էլ պսատ կստեմ, ես ձեր։ Ուր պախան արա։ Արեք ստելը, հլո, սրան նայի, որ ես մեծերը դժվար են սատկում սենց, շսապանելով վարա սրանով սենց, չտտստելով գլխին։ Ես ձեր երկու հատ մնացա ժողովուրդ, երկու հատ էլ սատկեցնում ենք, ենի բացվում, այսօր հելանք։ Ոնց որ հայելի վերևը գրմա, որ 50-ը բան ենք արել։ Շո ես սրանց հավեսը չունեմ հելանք ստեղից։ Դա, մույս ձեզ զակոնչելի, վսյո, դա։ Վու, ժողովուրդ, այսա թո բացվի, զագրուսկա է լսվում ընդեղ։ Վիխըտ, ամբարն էլ անցանք, հլը միատ նայինք հաջորդը որն է։ Ժողովուրդ, անպայման բաժանորդագրվեք ալիքին, եթե ուզում եք վարձ չթողեք ես։ Հավես վիդյոները տարածեք վիդյոն ու հավանեք ժողովուրդ ջան։ Մի հատ ուլուշեյաներ անենք, դալե, եթե բաները հերիքի, ցենը այդին, սյո արեցինք, ուլուշեյանից է ծեկտրը, չի հերիքում է, սյո։ Մյուսը հասանք բումաժնի սլետ, այսինքն, տենակ ուրենք հասելավ, միատ տենակ ուրենք հասել մյուսը, ու բայց կխաղանք արդեն հաջորդ սերիայում։ Неестественно, цубете радиоактивных пауков. Ժողովուրդ, մյուս այս մյուս բանում, այսինքն հաջորդ վիդեոյում, որը որ խաղալու ենք, ես ինչ-որ օֆիս է ոնց որ, ռադիոակտիվնի սարդեր կան։ Շատ հետաքրքիր բաներ է մեզ սպասվում ստեղ, ժողովուրդ ջան, նենց որ մի մոռացեք բաժանորդագրվել, տարածել ու հավանել, որ այս հետաքրքիր հաջորդ սերիան բաց չթողեք։ Դե ինչ ժողովուրդ, կշարունակենք հաջորդ սերիայում, սա 6-րդ մասն էր, ովքեր չեն դիտել խորհուրդ կտամ նայել նախորդ մասերը, playlist-ով էլ կառանձին, լավ մնացեք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։